Բարև ձեզ, սիրելի գործընկերներ եւ սիրելի ուսանողներ, սիրելի հետևորդներ։ Այսօր մենք խոսելու ենք օրգանական նյութերից, նուկլեինատների մասին։ Ինչպես դուք գիտեք, օրգանական նյութերը 4-ն են՝ սպիտակուցներ, ածխաջրեր, ճարպեր եւ նուկլեինաթթուներ։ Ասեմ, որ տեսահոլովակ օգտակար կլինի ինչպես դիպլոմային ծրագրում ուսուցանողների, այնպես էլ կենսաբանության մի շարք ուսուցիչների համար եւ բոլոր նրանց համար, ովքեր հետաքրքրվում են կենսաքիմիայով։ Միայն խնդրում եմ, եթե ձեզ դուր կգա տեսահոլովակը, անպայման սեղմել հավանել կոճակը եւ բաժանորդագրվել այս էջին, այնպես որ իմացեք, որ այսօր խոսելու ենք նուկլեինաթթուների, նուկլեոզիդների տարբեր տեսակների մասին, ինչպիսին է ցիկլիկ ԱՄՖ-ը, ՆԱԴ-ը, ՊԱԴ-ը, այնպես որ զինվում ենք համբերությամբ եւ լսում ենք։ Առաջ խոսենք նուկլեոզիդների մասին։ Նախ, ինչպես դուք տեղյակ եք, նուկլեոզիդները հանդիսանում են նուկլեինաթթուների կառուցվածքային տարրերը, եւ նուկլեոզիդները տարբեր են։ Պետք է նշեմ, որ ԱԵՖ-ը եւս իրենից նուկլեոզիդ է ներկայացնում, ադենոզին եւ ֆոսֆորական թթու։ Նուկլեոզիդը նաեւ ցիկլիկ ադենոզին մոնոֆոսֆորական թթու, այն նաև համարվում է ազդանշանային մոլեկուլ, մենք առավել մանրամասն կխոսենք նրա մասին, ինչպես նաև նշեմ, որ գոյություն ունեն ունիվերսալ ակցեպտորներ էլեկտրոնների, ինչպիսին է ՆԱԴ-ը, ՊԱԴ-ը եւ ՆԱԴ-Ֆ-ը, որոնք եւս շատ մեծ դեր ունեն օրգանիզմում բջային շնչառության մեջ եւ ոչ միայն։ Նուկլեինաթթուները երկուսն են՝ ՌՆԹ եւ ԴՆԹ, ընդ որում ունեն նույն կառուցվածքը, նրանք կազմված են նուկլեոզիդներից, նուկլեոզիդային հաջորդականություն ունեն, ՌՆԹ-ն միաշղթա է, ԴՆԹ-ն երեք շղթա, այն պարույրի տեսք ունի, ՌՆԹ-ի մոլեկուլը կազմված է ազոտային հիմքից, պենտոզից եւ ֆոսֆորական թթվից, նմանապես եւ ԴՆԹ-ն, սակայն տարբերությունը կանանում է նրանում, որ ՌՆԹ-ի մոլեկուլում պենտոզը ռիբոզն է, ԴՆԹ-ի մոլեկուլում դեօքսիռիբոզը, ինչպես նաեւ տարբերվում են ազոտային հիմքերը, թիմինի փոխարեն ՌՆԹ-ի մոլեկուլում ուրացիլ է։ Ինչպես դուք տեսնում եք պարզորոս ձեր էկրանից, երկրորդ ածխածնի, համոզված եմ, որ գիտեք ինչպես են քաշվում ածխածնի հաջորդականությունը պենտոզի մոլեկուլում, երկրորդ ածխածնի միացած է հիդրոքսի խումբը, այն պարագայում, երբ որ դեօքսի ռիբոզ պենտոզում բացակայում է այդ նույն դիրքում հիդրոքսիլ խումբը։ Պիրիմիդիններ եւ պուրիններ։ Սրանք ազոտային հիմքերն են, որոնք մտնում են նուկլեինաթթուների կառուցվածքի մեջ։ Դուք գիտեք, որ ցանկացած նուկլեոզիդ կազմված է ազոտային հիմքից, պենտոզից եւ ֆոսֆորական թթվի մնացորդից։ Իսկ ազոտային հիմքերը երկու տեսակ են լինում՝ պիրիմիդիններ (pyrimidines) եւ պուրիններ (purines)։ Ինչպես դուք արդեն կռահեցիք, կառուցվածքով նրանք իրարից տարբերվում են, եւ եթե դուք ուշադիր նայեք ազոտի ատոմների քանակը, ապա կտեսնեք, որ պուրիններում նրանք բավականաչափ շատ են, պիրիմիդիններում կա 2 ազոտի կամ 3 առավելագույնը, ինչպես օրինակ ցիտոզինի մոլեկուլում ատոմներ։ Պուրինները միանում են պիրիմիդիների հետ եւ այդ կապը կոչվում է ջրածնային կապ, բավական թույլ կապ է, այդ մասին մենք եւս կխոսենք։ Իսկ այժմ կխոսենք նուկլեոզիդների տեսակների մասին, ինչպիսին է ԱԵՖ-ը, եւ ինչպես դուք արդեն տեսնում եք ձեր էկրանների վրա, ԱԵՖ-ը կազմված է ադենին ազոտային հիմքից, կազմված է ռիբոզ պենտոզից եւ 3 ֆոսֆորական թթվի մնացորդից։ Ընդ որում այս ֆոսֆորական թթուները իրար հետ միացած են մակրոերկի կապով, վերջին 2 ֆոսֆորական թթուն եւ 1 ֆոսֆորական թթվի տարանջատումից հետո անջատվում է 38-ից 40 կիլոջոուլ էներգիա։ Դուք տեսնում եք նաեւ ադենոզինի կառուցվածքը, ադենոզինը, որ իրենից ներկայացում է նուկլեոզիդ, կազմված է ադենին ազոտային հիմքից, ռիբոզ պենտոզից եւ հիդրոքսիլ խմբից, որը միացած է 5-րդ դիրքի ածխածնին։ Ռիբոնուկլեոզիդ եւ դեօքսիռիբոնուկլեոզիդ։ Էկրանի աջ կողմում դուք տեսնում եք ռիբոնուկլեոզիդ ռեդուկտաս ферմենտը, որը պճում եւս առանցքային նշանակություն ունի։ Ռիբոնուկլեոզիդը կազմված է ազոտային հիմքից,
կազմված է պենտոզ ռիբոզից և երկու ֆոսֆորական թթվի մնացորդից։ Նույնը կարող ենք ասել դեոքսի ռիբոնուկլեոտիդի մասին, կազմված է ազոտային հիմքից, պենտոզից, որը տվյալ պարագայում դեոքսի ռիբոզն է, և ֆոսֆորական թթվի մնացորդից։ Դուք տեսնում եք երրորդ դիրքի ածխածինը, որը միանում է հաջորդ նուկլեոտիդի 5-րդ դիրքում գտնվող ածխածինին և միանում է ֆոսֆորական թթվի մնացորդով։ Եվ ահա այս կապը կոչվում է ֆոսֆոդիեթերային կապ, այն բավական ուժեղ կապ է, և այս կապի շնորհիվ ձևավորվում է ԴՆԹ-ի մոլեկուլի կմախքը։ Նույն սկզբունքով, նույն հաջորդականությամբ տեղի ունենում բոլոր նուկլեոտիդների միացումը։ Հաջորդ նուկլեոտիդը, որը մոտենում է արկա վերջին նուկլեոտիդին, իրենից ներկայացնում է առանձին ազոտային հիմք, տվյալ պարագայում դա ադենին ազոտային հիմքն է, դուք տեսնում եք ձեր էկրանի վրա, և ռիբոզը, կոնկրետ այս պարագայում մենք տեսնում ենք ռիբոզի մոլեկուլը, որին միացած է 3 ֆոսֆորական թթվի մնացորդը։ Իսկ ինչպես է տեղի ունենում նուկլեոտիդների միացման հաջորդականությունը։ Առաջին նուկլեոտիդում ածխածինը 5-րդ դիրքում է, և առաջին ածխածինը մենք նշում ենք 5 prime, այսինքն 5-րդ դիրքի ածխածին։ Ամենավերջի ածխածինը դա 3-րդ դիրքի ածխածին է, որը մենք նշանում ենք որպես 3 prime, 3-րդ դիրքի ածխածին։ Նուկլեոտիդների միացումը լինում է 5-րդ դիրքից դեպի 3-րդ դիրքի ածխածնի ուղղությամբ, որը մենք անգլերենում ասում ենք from 5 prime to 3 prime direction։ Արդյունքում մենք ունենում ենք ռիբոզ ֆոսֆատային կմախքը և տեսնում ենք ազոտային հիմքերը, որոնք գտնվում են կմախքի ներսում և իրար հետ կապնված են ջրածնային կապերով, ընդ որում գուանինի և ցիտոզինի միջև 3 ջրածնային կապ է, իսկ ադենինի և թիմինի միջև մենք ունենք 2 ջրածնային կապ։ Այսպիսով կարող ենք ասել, որ պուրինները միանում են պիրիմիդինների հետ և ադենինը կոմպլիմենտար է թիմինին, ցիտոզինը կոմպլիմենտար է գուանինին։ Խոսենք ռիբոզիմի մասին։ Ռիբոնուկլեինը թթվային ферմենտ։ Այս ռիբոզիմը իրենից ներկայացնում է ՌՆԹ մոլեկուլ, որը ունակ է կատալիզելու հատուկ կենսաքիմիական ռեակցիաներ, ներառյալ ՌՆԹ-ի ճեղքավորման ռեակցիան, ինչպես նաև գենի արտահայտման ռեակցիաները։ Իր ազդեցությամբ այն նման է մի շարք սպիտակուցային ферմենտների։ 1982 թվականին, երբ որ սկսեցին հետազոտել ռիբոզիմ ֆերմենտը, կարող ենք ասել նաև ՌՆԹ տեսակը, պարզեցին, որ ՌՆԹ-ն կարող է հանդես գալ ինչպես սովորական ժառանգական նյութ, ինչպիսին ԴՆԹ-ն է, այնպես էլ որպես կենսաբանական կատալիզատոր, ինչպիսին սպիտակուցային ֆերմենտներն են։ Խոսենք ունիվերսալ էլեկտրոնային կրիչների մասին, ինչպիսին են ՖԱԴ-ը, ՆԱԴ-ը և ՆԱԴ-ը։ Նիկոտինամիդ դինուկլեոտիդ կամ նիկոտինամիդ դինուկլեոտիդ ֆոսֆատ։ ՆԱԴ-ը կոչվում է այդպես, որովհետև այն կազմված է 2 նուկլեոտիդներից, ընդ որում այդ 2 նուկլեոտիդները իրար միացած են ֆոսֆորական խմբերի միջոցով, ընդ որում պետք է նշենք, որ ՆԱԴ-F-ի և ՆԱԴ-ի տարբերությունը կայանում է նրանում, որ 2-րդ նուկլեոտիդի 2-րդ ածխածնին միացած է ֆոսֆորական թթվի մնացորդը։ Խոսենք նաև կոենզիմ A-ի և ցիկլիկ ադենոզի մոնոֆոսֆորական թթվի մասին, ցիկլիկ AMF-ի մասին, ասեմ, որ կոենզիմ A-ն շատ կարևոր կոենզիմ է, քանի որ այն մեծ դերակատարում ունի ջարդպաթթուների սինթեզ և քայքայման պրոցեսներում, ինչպես նաև նշեմ, որ կոենզիմ A-ն
խիստ անհրաժեշտ է պերոխաղաթթվի օքսիդացման պրոցեսի դեպքում, երբ պերոխաղաթթվից առաջանում է ացետիլ կոֆերմենտ A, որը մասնակցում է լիմոնաթթվային ցիկլին։ Իսկ դուք գիտեք, որ լիմոնաթթվային ցիկլը կամ Կրեմսի ցիկլը տեղի ունենում միտոկոնդրիումների մատրիքսում, ինչ կառուցված ունի կոենզիմ A-ն, ահա ես ձեզ ցույց տամ, այն կազմված է 3 ֆոսֆոադենոզինից, կազմված է D-ֆոսֆատից, կազմված է օրգանոֆոսֆատային անհիդրիդից, պանտոյաթթվից եւ ցիստ ամինից։ Ցիկլիկ ամֆը ինքերենից ցիկլիկ ամֆը առաջանում է ադենոզին երկուսորական թթվից եւ այն օգտագործվում է ներբջային ազդանշանային գործընթացներում, այն շատ կարեւոր նուկլեոտիդ իրենից ներկայացնում եւ մի շարք հորմոններ, որոնք կարողանում են անցնել բջիջ եւ համապատասխան փոփոխություններ առաջացնել կոնկրետ բջային մակարդակով, ահա նրանց գործառույթը հնարավոր չէ լինի առանց ցիկլիկ ԱՄՖ-ի, որը ազդանշանային մոլեկուլ է իրենից ներկայացնում։ Հուսով եմ այս տեսահոլովակը ձեր դուր եկավ, եւ եթե այն դուր եկավ, չմոռանաք սեղմել հավանել կոճակը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։